Ոստիկանությունը Սերժ Սարգսյանը զբաղեցրել է այս պողոտան։ Եղավ։ Դուք զբաղեցրել եք մեր ժողովուրդն եք, մենք Սերժ Սարգսյանին էլ ենք մեր ժողովուրդը դիտարկում։ Մեր մի մասնիկն է։ Հիմա մենք, այո, բոլորս մեկ ենք։ Հիմա մենք եկել ենք ստեղ, էլի ժողովուրդն է մեր, ուզում ա մի քանի ժամ այս պողոտան ինքը օգտագործի, ողջամիտ է հետևյալն է։ Սպասում ենք մեր երթի բոլոր մասնակիցները, գալիս են Ազատության հրապարակ, մենք էլ միանում ենք մեր երթի մասնակիցներին Ազատության հրապարակում։ Լավ, չէ, մենք հիմա կներեք, Դուք կլինեք պատճառ։ Խախտել եմ, հազար ներողություն, հազար ներողություն, ով ա ձեր ղեկավարը, Վովա Գասպարյան զորավարն ա մեր հարգարժան, իրեն փոխանցեք, բանակցող կողմը ասում ա, որ Սերժ Սարգսյանը և ոստիկանությունը, կներեք, այսօր առավոտվան զբաղացրել են այս պողոտան, երեկ էլ էին զբաղացրել, հիմա մեր ժողովուրդը մի քանի ժամ ինքը զբաղեցնի այս պողոտան, մինչև մեր հարկադրաբար երթի մասնակիցները, որը մեզանից կիսվեցին, մինչև միանան մեզ Ազատության հրապարակում, բոլորս միասին մեր շարունակենք մեր գործողությունը։ Բոլորի բաց թողել։ Կապի մեջ եմ, հարգելի քաղաքացիներ,